Գնային առաջարկ գնորդին գոհացնելու համար։ Դարակաշարեր, ցուցադրման վահանակներ, խանութի ձևավորման պարագաներ ձեռք բերելու բացառիկ հնարավորություն բացահայտարարելությամբ։ Շահավետ գին, միևնույն ժամանակ անակնկալ ճկուն զղջեր, ժամանակով փորձված որակ, սպասարկում ապահովության հրաշխիքով, զրո վճար տեղափոխման և տեղադրման համար Երևանում։ Ընկերությունն առաջարկում է նաև արևապաշտպան համակարգեր ցանկացած միջավայրի համար համապատասխան դիզայնով և գույներով։ Կանխավ բարի վայելում, ծիս ձեռնարկություն։